Այդպես տարի խորհրդարանի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովն ավարտեց պաշտպանության օրենսգրքի և դրանքից 45 օրենքների նախագծերի երկրորդ ընթերցումը։ Նախագծում ներառված փոփոխության համաձայն վարձավճարներն այլևս հիմք չեն հանդիսանա զորակոչիկների զինվորական ծառայության հետաձգման համար։ Սակայն եթե անձնաշխատում է նախարարության համակարգում կամ նախարարության ենթակայության տակ գործող որևէ գործակալությունում, ապա դա կարող է դառնալ տարեկետման հիմք։ Վրաստանում 2023 թվականի առաջին եռամսյակում երկրում զբոսաշրջությունը 2019 թվականի նախահամաճարակային տարվա համեմատ վերականգնվել է 55.8% և 83.8% գերազանցել նախորդ տարվա 2022-ին նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Վրաստան մուտք գործած քաղաքացիների թվով Ռուսաստանի Դաշնությունն առաջին տեղում է, որին հաջորդում է Թուրքիան, Հայաստանը, Եվրամիության երկրները, Իսրայելը և այլն։ Թբիլիսիի քաղաքապետարանից հայտնել են, որ East Point-ի մերձակայքում անօթևան շների համար կացարան կկառուցվի։ Վրաստանում Գերմանիայի դեսպան Պետեր Ֆիշերը վստահեցրել է. Եվրամիության դուռը բաց է Վրաստանի համար, և Վրաստանը մինչև դեկտեմբեր պետք է ներս մտնի այդ դռնից։